Հայկական լրատվական դաշտում տեղ գտած միջազգային լուրերը մեծամասամբ վերաշարադրված են արտասահմանյան կայքերից ուսումնասիրությունների արդյունքում նման եզրահանգման է եկել ռեգիոն հետազոտական կենտրոնի ղեկավար Լաուրա Բաղդասարյանը։ Նա ցավով է նշում, որ ակտիվ հղումներ շատ քչերն են տալիս, ու այս դեպքում նրանք դառնում են պարզապես թարգմանիչ։ Հայաստանյան մեդիայի, որը այդպիսի մեծ ինտենսիվությամբ նյութեր է արտադրում ամեն օր, հատկապես ինտերնետային լրատվամիջոցների, ուրեմն ինֆորմացիայի աղբյուրները արտասահմանում տեղի ունեցող իրադարձությունների և սովորական յուզերների, օգտատերերի ինֆորմացիայի աղբյուրները բացարձակ ոչնչով իրարից չեն տարբերվում, որովհետև նույն այդ New York Times-ը կարող է ցանկացած հայաստանցի օգտատեր, որը տիրապետում է անգլերենին, բացել և կարդալ։